Մի օր դու հասկանում ես, որ կյանքիդ բոլոր օրերն անիմաստ ես ապրել, երբ հայտնվում է նա ու քեզ համար ամենամեծ իմաստն է դառնում։ Մի օր գալիս է նա, որ մոռացնել տա բոլոր արցունքներդ ու ամենահզոր նկարչից վեր, կարողանա քո դեմքին չջնջվող ժպիտ նկարել։ Գալիս է, որ դու մոռանաս կյանքիդ բոլոր գիշերներն ու հոգուդ արևը միշտ գարուն պատկերի սրտիդ պատերին։ Նա սկսում է հոգուդ դրախտում վարդեր աճեցնել, որ դու սկսես սիրել անգամ այն փշերը, որոնք մի ժամանակ ծակել էին քո մատները։ Նա չի գալիս խոստումները շուրթերին, նա լռում է երդումից էլ առավել ու ամեն օր մի նոր հեքիաթ է քեզ նվիրում։ Մի օր դու հասկանում ես, որ քո սիրած մենակությունից առավել է նրա ներկայությունն ու սկսում ես վախենալ նրան չունենալու դատարկությունից։ Բոլոր ձայների մեջ քեզ հարազատ են դառնում նրա ոտնաձայները, որոնք դեպի քո սիրտն են քայլում։ Մի օր այլևս չես վախենում քո սիրտը ամրոցներով պաշտպանելուց, որովհետև այլևս կոտրված սիրտ բառը քո սիրո բառարանում հնացած ու ջնջված է դառնում։ Դու վստահում ես սիրտդ նրան, համոզված լինելով, որ նա ավելի ապահով է պահելու, քան դու քո սեփականը։ Մի օր գալիս է նա, որ քեզ համար ստացված ճակատագիր գրի, ու դու հասկանաս, թե ինչու էին բախտիդ ճանապարհին հանդիպած բոլոր սխալ մարդիկ ձախողվում։ Մի օր գալիս է նա ու հոգուդ անդորրը խանգարելով, այդ ժամ ուզում ես գոռալ աշխարհին, որ սիրում ես, որ գտել ես ու երջանիկ ես։ Մի օր բոլորն էլ գտնում են իրենց կեսին։ Մի օր։